Bir kavak istanak nakan operatif duyanları artın risk avartman pulumu mumun Egipt'a çöreni hatiki avakman aşatak nere. Արդեն ավարտական փուլում պատկերն այսպեսին է. Ցորինի 58000 հեկտար ցանքերից բերքահավաքը ավարտվել է 49000-ում, միջին բերքատվությունը կազմում է 17.5 ցենտներ հեկտարից, ընդհանուր առմամբ 55000 տոննա ցորին է հավաքվել, 29000 տոննա գարի, 550 տոննա հաճար, 226 տոննա հանդկացորեն եւ 206 տոննա հալածուկ։ Ակնկալվում է, որ այս տարի հացահատիկի բերքը ռեկորդային կլինի եւ կհատի 100000 տոննայի սահմանը։ Բերքահավաքը դեռ շարունակվում է առանց լուրջ կորուստների։ Գյուղատնտեսության նախարարի ներկայացրած օրինակում որոշիչը կլիմայական պայմաններն են եղել։ Մարտագիտի շրջանում մինչև 2000 հեկտար տարածք երաշտի պատճառով կարելի ասել չի հնձվել կամ շատ ցածր բերքատվություն է արձանագրվել Մարտագիտի շրջանում։ Տեխնիկայի պակասի հետ կապված խնդիրներ գրեթե չեն եղել, վստահեցնում է գյուղատնտեսության նախարարը։ Բերքահավաքի տեխնիկական մասի ապահովումը կառավարությունն է ստանձնել։ Միայն այս տարի պետական միջոցներով Արցախ է ներկրվել գերմանական արտադրության 25 կոմբայն, ունեցածի հետ այդ քանակը լիուլի բավարար է բերքահավաքը ժամանակին կազմակերպելու համար։ Դա նշանակում է, որ այո, մենք լուծել ենք բերքահավաքի իրականացման ժամանակին իրականացման խնդիրը ծորենի առումով, ոչ միայն ծորենի, այդ կոմբայների մի մեծ մասը օգտագործվելու են նաև հնդկացորենի, աղլացուկի, եգիպտացորենի եւ մնացած մեր նոր մշակաբույսերի հնձման ուղղությամբ։ Կազմակերպչական մասը բավարար գնահատելով հանդերձ, վարչապետը անբավարար է համարում բերքատվության ցուցանիշները, անհրաժեշտ է հող օգտագործողների հետ աշխատանքներ տանել, հողը ագրոկանոնների համաձայն մշակելու եւ վնասատուների դեմ պայքարելու համար։ Վերջիններից շարքերը ի դեպ համալրվում են մկնանմանների եւ գնայուկ բզեզների հետ, այսօր ցանքերի համար լուրջ վտանգ են ներկայացնում նաեւ սղոցակիր բզեզները։ Եվ վտանգավոր այն է, որ ինքը սկսել է տարածվել։ Անցած տարի ամարասում համարյա չկար, շատ քիչ էր։ Արդեն ամարասի շրջան, արդեն նախալեռնային տարածներում են սկսել երևալ։ Կանխարգելիչ միջոցառումները արդեն հաջորդ տարվա բերքը պետք է ապահովեն։ Ընթացքի մեջ են աշնանացանի նախապատրաստական աշխատանքները։ Այս դեպքում տեխնիկայի պակասը պետք է մասնավոր հատվածը լրացնի։ Պետությունը պարզապես կաջակցի մշակված լիզինգային ծրագրերի շրջանակներում, իսկ մինչ այդ հոգ են տանում եղած տեխնիկան հերքին պատրաստելու մասին։ Անհրաժեշտ պահեստամասերը արդեն ներկրվել են եւ անհատույց կտրամադրվեն տեխնիկաների սեփականատերերին։ Երկու օրվա մեջ ներկայացրած հայտերի մենք բաժանենք շրջաններին։ Խորհրդակցության ընթացքում նաև նախորդ տարիներին տրամադրված գյուղատնտեսական վարկերի հավաքագրման մասին է խոսվել։ Ընդհանուր առմամբ խոսքը ավելի քան 1 միլիարդ դրամի մասին է, որից 163 միլիոնը կազմում են ժամկետանց վարկերը։ Նորար Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր